Պարոն Խաչատրյան, Արցախի չորրորդ նրբանցքի չորրորդ կարգի վթարային շենքերի քանի բնակարան ենք տվել այս հատվածում բնակվող ժողովրդին, բնակարան եւ բնակարանի գնման վկայական։ 60 բան քաղաքապետ։ 60 ընտանիք չորրորդ կարգի վթարային շենքերից տեղափոխվել է կամ մեկ այլ բնակարան կամ ստացել է բնակարանի գնման վկայական, ճիշտ է՞մ։ Այո։ Խոսքը գնում է հանրակացարանային շենքեր են։ Այո, հանրակացարան շենքեր։ Որոնք որ չորրորդ կարգի վթարային են, փլվում էին, ես անձամբ այցելել եմ, բնակիչների հետ հանդիպել եմ եւ մենք ունենք 5 ընտանիք, որ ասում են, չէ, քիչ է, ինչ որ բանը քիչ է, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Եվ մասնավորապես կարանք իմանանք ինչն է քիչ։ Սենյակների քանակը։ Ասում եք սենյականոց ենք առաջարկում օրինակ իր 18 քառակուսի մետր տարածքի դիմաց չեն համաձայնվում։ Այսինքն 18 քառակուսի մետր փլվող շենքում բնակվող անձը, ով վստահաբար ավելի շատ քառակուսի մետր Այո։ Արածքով մեկ սենյականոց բնակարան է իրեն առաջարկում Երևանի քաղաքապետարանը եւ այդ մարդը ասում է ոչ, ինձ մի տվեք։ Այո, մենք առաջարկում։ Միգուցե պետքա չտալ այդ մարդուն ոչ մի բան։ Իսկ պետքա միգուցե ինչի ենք տենց շատ մեր կյանքը բարդացնում։ Եկեք հասկանանք, որ հատվածներն է, սա մեր բարի կամքի դրսևորում է։ Հարգելիներս։ Սիրելի Արցախի փողոցի 4-րդ նրբանցքի 4-րդ կարգի վթարային շենքերում մնացած այդ 5 բնակարան ասվածը տենց շատ բան է, էլի։ Բարձրակոչ է, տենց բնակարան չի կարելի կոչել այդ սենյակները։ Հարգելիներս, Երևանի քաղաքապետարանը իր բարեկամքի դրսևորմամբ որոշել է այս խնդիրը լուծել եւ լուծել է մոտ 60 ընտանիքի հարց։ Եթե 5-ի դեպքում իրավական խնդիրների ենք բախվում եւ մարդիկ չեն համաձայն, կարող է պետք չի ստիպել մարդկանց։ Եթե մարդը ուզում է ապրի 4 կարգի վթարային շենքում, որ տանիքը մի օր գլխին պետք է փլվի, ինչ անենք, հում զորով չենք գնալու, քաշ տալով իրան հանենք այնտեղից։ Ու սա Երևանի քաղաքապետարանի որևէ պարտականության, որևէ լիազորության մեջ չի մտնում։ Սա մեր բարի կամքի դրսևորումն է։ Եվ առհասարակ Հարգետիկին Բաբայան, ես նորից ասեմ, էլի ինչ որ իմ մոտ մեկ տպավորություն է, որ մարդիկ երբ որ լսում են, որ Երևանի քաղաքապետարան ինչ որ մի ծրագիր է ուզում անի, որ հանի իրենց 4-րդ կարգի վթարային շենքերից, հենց մեկ էլ ասում են, էտա, կպելա, եկեք, կներեք արտահայտությանս համար քերեք։ Հետո լավ, չենք անում, չենք տալի այդ 5 բնակարաններին։ Շնորհակալություն, չենք տալի։ Եթե մարդը ուզում է, որ տանիքը իր գլխին փլվի, մենք ո՞նց կարանք այդ մարդը, ինչ է, էդ է ուզում այդ մարդը։ Ինչ անես այդ մարդուն։ Ոչ մի երակաշահ։ Իրանք գիտեն, իրանք ոնց ուզում են։ Այն որտեղից որ դուրս են եկել, որտեղ որ կազատվի, արդեն քանդենք, որտեղ որ այդ 5 հոգին շարունակում են կգնա կպլոմբեք են մյուսները, կպլոմբեք որևէ մեկ չլսեմ, չիմանամ, որ այն տեղերում, որտեղ որ մենք բնակարան ենք հանձնել, որևէ մեկը եկել է այդ քանդվող շենքը էլի նորից մտել է։ Չլնեմ, չիմանամ տենց բան, պարոն Խաչատրյան, անհավաքեն ձեր պատասխանատվությամբ հասա։